Je vás to menka rač, ty ma vodu menk, ty koji nármušin je vači. Valjeko, kak stari dobri vrimina. Da, vrimina. A ič pe se trama drusuna. Խոստանում ենք, որ էլ ավելի լավ կլինի, քանի որ բեմարտակը մուլտիներն են եւ այսպես պատկերացեք Տիկո ջան, խնդրում եմ։ Գնամ։ Հա։ Էй, հաջողություն ձեզ, լավ մնացեք։ Եվ այսպես պատկերացեք առաջին մուլտիվիտամինը իրավիճակ ռեստորանում։ Մենեջեր։ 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 Այո, լսում եմ, բարեցի՞ս։ Ուրեմն ձեր մատուցողները շատ վատ են աշխատում։ Ես ձեր ռեստորանի ամենահարուստ կլիենտն եմ ու պատվիրել եի ամենաթանգանոց կոնյակը ֆրանսիական։ Այո, ի՞նչ գնանոց։ 14000 եվրոյանոց։ Ահա։ Եվ ձեր մատուցողները, մեղմ ասած, բերեցին ու թափեցին այդ կոնյակը շալվարիս վրա, լստենայի։ Թանկ կոնյակը թափել են ամբողջ, հա։ Շալվարի շալվարիս վրա։ Հլ Այս ամբողջությամ թափեցին շալվարիս վրա։ Մի քիչ էստե։ Շարունակում ենք մեր մուլտիները եւ պատկերացրեք իրավիճակ Ամերիկայում հայի ընտանիքում։ Ջուջուպ։ Օ, բարի օր ախպերս։ Հելո, ունգե։ Ախպերս։ Ես քո քերու տղա Սակոյի բաժանողն եմ։ Վարդան անունը սա։ Օ, հաճելի անգե։ Ո՞նց ես ախպերս։ Լավ եմ անգե, դու ասա անգե։ Ախպերին ի՞նչ է պիտբուլ, լավ։ Ապա պիտբուլ անգե, պիտբուլը սա կծմծմ անգե, կծմծմ ապա պիտբուլը սա կծմծմ անգե։ Ախպերս։ Ասա անգե։ Ախպեր քերու տղան վեշա ուղարկե, պետք է տամ քեզ, էլ հա։ Օ, դու անգե, դու անգե։ Էս երկու մեշոկ ուրցը վեկալ ախպեր։ Ուրց անգե։ Հա։ Ես մի մեշոկ ավելուկ ախբերս։ Ավելուկ ընգե։ Ես մի մեշոկ սինդրի կապեր։ Ընգե։ Ախբերս, էսի պաների մայա է, որ պանիր մերեք, ախբեր։ Օ։ Մերսի ընգե։ Ախբերս, էսի պերվիսոր տալուրա, որ հաստխեք, ախբերս։ Մերսի ընգե։ Ես էլ մի մեշոկ դրոժ, ախբերս։ Դրոժ։ Մերսի ընգե։ Ցավը տանեմ, ես մի 10 օրով եմ ստե, գործորով եմ, մեռնեմ կյանքից։ Օքեյ։ Բանկա փոխանցելու։ Ես կարամ Օ, կա լիքը բանկ անգե։ Ուրեմն պանրի մայա անգե։ Սինդրի կանգե։ Սինդրի կանգե։ Գանգե։ Շարունակ մենք մեր շրընդալից մուլտիները եւ այսպես պատկերացրեք իրավիճակ փողոցում։ Արա չես ամաչում արա։ Պուճուրերը խես ջեբկիրություն ես անում, գողություն ես անում։ Լե գնա տուն, դավայ, գնա տուն։ Ելը գնա տուն։ Ուր գնա տուն։ Ուրս գնա տուն։ Արա գնա տուն։ Ուրս գնա տուն։ Արա գնա տուն։ Արա գնա տուն։ Տուն ես գողնա դու գնա։ Ասում եք, չէ՞ շատ խնդրեմ։ Հիմա այսպես իրավիճակ պատկերացրեք խանութում։ Բարի օր, ախպերս։ Բարի օր։ Ուրեմն ինձ պետք է ապեր բանը, ամենաէժան հայկական լիմոնադը որն է ձեր ունեցած։ Ամենաէժան։ Ամենաէժանը, այ 15 դրամանոցն է։ 15 դրամանոց թարխունի ունեք ապեր։ Հա, թարխունի էլ ունեք։ Հա, ուրեմն ապեր, ինձ դրանից 400 յաշիկ պետք է ապեր, տվեք։ Ինչքան։ 400 յաշիկ։ Այդքան ի՞նչ ես անելու։ Ախպեր, ուզում եմ գարաժս կանաչ գույնի փչեմ, էլի ցավը։ Շնորհակալություն եւ հաջորդ իրավիճակը ուրեմն պատկերացրեք կինոթատրոնի հանդերձարանում։
Ach, beres. Aber das sind erotik Filme, ich hätte es. Ah, ihr kann nicht sich. Oder die Filme sind und schon das Tuna 48. Oder merci, mehr nehmen kann. I'm sexy and I know it. Շարունակում ենք, շարունակում ենք մեր մուլտիների շարքը եւ գրքին շատ հետաքրքիր իրավիճակ փողոցում։ Ախ, վերս կներես ցավը տանեմ մտքերով ընկած, չի նկատի ցավը տանեմ, կներես էլի ցավը տանեմ, կներես։ Արանգիր ջան, դու իմ ջանին մի խափնվի, ես թուլը վախկու դեմք եմ ընկերնալ։ Շարունակում ենք եւ այսպեսի մի հետաքրքիր իրավիճակ ունեմ, պատկերացրեք, օլիգարխը ոսկե ձկնիկ բռնելուց։ Օրսինջա։ Ես բաց թող ինձ, խնդրում եմ, ես կկատարեմ քո բոլոր 3 ցանկությունները, մենակ թե բաց թող ինձ։ Հաստատ կկատարես։ Մորս արև, հաստատ։ Դե ուրեմն լսի իմ առաջի ցանկությունը, ինձ պետք է սալֆետկա։ Ցլինգ։ Ях կես։ Եվ վերջի մուլտիվիտամինը, որ ուզում եք սիրով ներկայացնել, պատկերացրեք, դպրոցում ծնող եք անջի որևիցե մի աշակերտի։ Ահա, պապլա։ Արդյունքնա։ Բարև ձեզ։ Սա ձեր որդին է։ Շատ չարաճիճի, ամեն անգամ դասերին խանգարում են դասընթացը եւ իդեպ ասեմ, որ վերջում նա ինձ ասել է սեքսոտ։ Արդյոք դեռ ես գլուխդ կջարդեմ, ասես չնյարա։ Այդ հիմա չես ամաչում, արա։ Չես ամաչում, եկա 60 տարեկան կնիկա, խի ես խափում, արա։